Հաղորդավար և պրոդյուսեր Արամ Մելիքյանի և նրա կնոջ Լիրիթի ընտանիքում մեծ համալրում է եղել։ Նրանք աղջիկներ են որդեգրել։ 17-ամյա Էլիզան և 14-ամյա Ստելան արդեն մի քանի ամիս է նրանց հետ են ապրում։ Բրավո Էմը հյուրընկալվել է Մելիքյանների տանը և հետաքրքիր զրույց է ունեցել բոլորի հետ։ Արամ, ձեր ընտանիքում համալրում է եղել։ Մեծ ընտանիք եք դարձել, ինչ զգացողություն է։ Տան մեջ կիսադապատով էլ չեմ կարողանում քայլել, ծիծաղում է։ Շատ հաճելի է։ Առաջ առանց Անրիի չէինք կարող ապրել, իսկ աղջիկները ավելի լեցուն են դարձրել մեր կյանքը։ Երբ Ստելան ինձ գրկում է, հայրական այլ զգացողություն է, արդեն սովորել է և առանց ասելու գրկում է։ Պատասխանատվությունը շատ է մեծացել, հիմա Անրիից բացի մտածում ենք նաև Ստելիկի և Էլիզի մասին, սակայն դա էլ իր լավ կողմերն ունի։ Աղջիկների շնորհիվ ուրիշ ձև եմ սկսել սիրել, անչափ նրբանկատ եմ դարձել։ Գործողություններիս մեջ զզվածություն է եկել, թեև պորտկումներ էլի լինում են, բայց սիրելու նոր մակարդակի նրանց շնորհիվ եմ հասել։ Իսկ ահա նրանց որդին ասում է. 4 տարի երազել եմ, որ քույրի կամ ապերի կունենամ, աղոթում էի, որ իրականանա։ Արամ, իսկ ինչպես եք եկել երեխաներ որդեգրելու որոշմանը։ 2011 թվականին Լիլիթն ասաց, որ միշտ երազել է սեփական երեխաներից բացի ուրիշի երեխաներին էլ մերը դարձնել։ Այդ միտքը այնքան դուրս եկավ, սակայն մնաց արխիվում, մինչև տարիները անց իրականացրինք։ 2016 թվականին մեր ընտանիքում բավականին դժվար փուլ եղավ։ Լիլիթը 5 ամսական հղի էր, սակայն կորցրինք փոքրիկին։ Դրանից հետո նման մի դեպք էլի եղավ, և որդեգրման միտքը նորից ծագեց, բայց չէի ցանկանում, որ դա լրացնի այն մյուս բացը։ Սպասեցինք, այդ էջը փակվեց, և 2020 թվականի համավարակի օրերին նորը բացեցինք։ Բավական ազատ ժամանակ ունեինք, որը միասին անցկացրինք, զգացինք, թե որքան լավ բան է ընտանիքը։ Եվ ահա այդ ընթացքում երկու որոշում կայացրինք՝ զարգացման կենտրոն բացել և երեխա որդեգրել։ Լիլիթն ասում է, մինչև ամուսնանալը երևի ֆիլմերի ազդեցությամբ էր նման միտք առաջացել, իսկ հետո ընկերներ ունեինք, որոնց երեխային հաճախ էի պահում, զգացի, որ կարող եմ ուրիշ երեխային սեփականի պես սիրել, դրա համար էլ համոզված է, որ կկարողանանք։ 2021 թվականին արդեն որոշել էինք թղթերը տալ քաղաքապետարան, բայց մի դեպք եղավ, որը բեկումնային դարձավ ինձ համար, ինչի մասին քիչ հետո կպատմեմ։ Այդ ընթացքում զանգ ստացա մի հիանալի կենտրոնից, Նագաշյան։ Սոցպատասխանատու Տիգինգայանեն հրավիրեց իրենց միջոցառման հաղորդավարը լինել։ Երբ իմացա կենտրոնի գործունեության մասին, սիրով համաձայնեցի անվճար վարել, սակայն նրանք այդպես էլ նախատեսել էին, քանի որ գումար չունեին, խոստացա հետս երգիչներ էլ տանել։ Եվ ահա կենտրոնում իմացա, որ այնտեղ ծնողներ չունեցող երեխաներ էլ կան։ Հետո Ստելային տեսա, անբացատրելի բան զգացի, այն ժամանակ դեռ չգիտեի, որ քույր էլ ունի։ Լիլիթի հետ ամեն ինչ քննարկեցինք, բացատրեց, որ չենք կարող էմոցիոնալ որոշում կայացնել, այն ամբողջ կյանքի համար է։ Երբ պարզվեց, որ Էլիզան 16 տարեկան է, բարձրաձայն ասացի. «Պատրաստ չեմ մեծ աղջիկ ունենալ, տղաները սիրահարվելու են և գան ինձ հետ հանդիպելու»։ Աշխատողներն էլ ծիծաղեցին։ Լիլիթի որոշումն է եղել, որ երկուսին էլ որդեգրելու ենք։ Էլիզային հանդիպելուց հետո նրան էլ սիրեցի և վստահություն ունեցա, որ ամեն ինչ կստացվի։ Լիլիթն ասում է. «Միշտ պատկերացրել եմ, որ փոքր երեխա պետք է որդեգրենք. Մեծի դեպքում պատասխանատվությունը ավելի շատ էր թվում, բայց հասկացանք, որ ոչ մի տարբերություն չկա»։ Իսկ դուք, աղջիկներ, ինչպես արձագանքեցիք որդեգրման լուրին։ «Դե սկզբից էլ համաձայնել ենք», պատմում է Լիզան, «ինչից հետո սկսել են գործընթացը, միասին խոսել ենք և ամեն ինչ քննարկել»։ Մեր կենտրոնի 10-ամյակն էր, հենց սկզբից էլ շատ սիրեցի Արամին, բայց այդ օրը իրար հետ չխոսեցինք։ Արամ, երևի արդեն ժամանակն է, որ պատմեք այն բեկումնային պահի մասին, որ այդքան վճռորոշ է եղել ձեր համար։ Այո, հավաքվել ենք իմ ավագ ընկերների հետ, որոնց մեծ մասը ջրագնդակի մասնագետներ են։ Այնպես ստացվեց, որ իմ մտքով կիսվեցի նրանց հետ և իմացա, որ Սերգեյը արդեն 6 տարի է տղա է որդեգրել։ Հետաքրքրվեցի, թե ինչպես է որոշումը կայացրել, և շատ յուրահատուկ միտք ասաց. «Մի օր կորած է և Աստված ինձ որդեգրեց, նույն բանն էլ ինքս արեցի. Նման բան ինձ հետ էլ է եղել»։ Այդ պահին նույն զգացումն էլ ես ունեցա, բավականին աստվածապաշտ մարդիկ ենք, փորձում ենք, որ մեր ապրած Աստծու կամքով լինի։ Այդ ժամանակ Լիլիթի միտքն է կիսում, հետո այն իսկապես իմը դարձավ։ Իսկ ինչքան տևեց որդեգրման գործընթացը, 6-7 ամիս։ Անցած տարվա մայիսին արդեն դիմել էինք և նոր է հաստատվել։
Թվում էր, ավելի շուտ կլինի, բայց դատական նիստերը երկար տևեցին, դեռ անձնագրերի հարցը չի լուծվել։ Աղջիկները իրենց ազգանունները փոխում են, հունիսի 12-ից հետո էլ դրանով կզբաղվենք։ Ուզում ենք արագ ավարտվի և նոր փուլ մտնենք, թե չէ ընտածքը մեզ որևէ նեղություն չի տվել։ Արամ և Լիլիթ, քանի որ ընտանիքի հիմքում դուք եք, վերադառնանք ձեր ծանոթության պատմությանը։ Մոտ 3 տարի ճանաչել ենք իրար։ Ծանոթացել ենք ճամբարում, մինչև 2008-ին զգացել եմ, անտարբեր չեմ։ Եղեգնաձորի ճանապարհին միջադեպ եղավ։ Լիլիթ ինկերհուն գետը տարավ և ես հանեցի։ Շատ էի զայրացել և նրա վրա էլ գորգրացի։ Մեծ վթար էր եղել և նոր էի վիրահատվել։ Երբ ձեռքերը սարկերով ամրացած տանը պառկած էի, մայրս գնում էր աշխատանքի։ Լիլիթը իր ընկերուհիների հետ հերթափոխով գալիս էր ինձ կերակրելու։ Այդ ժամանակ ավելի մտերմացանք և ամեն ինչ շատ արագ եղավ։ 2009 թվականի գարնանը նշանվեցինք, 1 տարի հետո ամուսնացանք, ապա ծնվեց Անրին։ Լիլիթն էլ պատմում է. Ընկերներ էինք, բայց երբեք չէի պատկերացնի, որ կամուսնանանք։ Զգացի, որ անտարբեր չէ, շատ ուշադիր էր դարձել, ճամբարից հետո գալն էլ բավական տպավորվել էր։ Այնպես արեց, որ բոլորին մի գազելով ճանապարհեց, իսկ մյուսում միասին մնացինք։ Արդեն զգում էի, որ ինչ-որ բան է ասելու։ Լարված նստել էր և ամբողջ ճանապարհին իմ կողմ չէր նայում։ Մտածում էի միայն, թե ոչինչ չասի, բայց ասաց, չէի մտածում, որ նման բան հնարավոր է, ժամանակ անցավ և ես զգացի, որ ես էլ անտարբեր չեմ։ Արամը պատմում է, այնպես արեցինք, որ հարազատ եղբորս հետ նույն օրը ամուսնանանք։ Շատ հիշվող և լավ հարցանիք ենք ունեցել, քանի որ երաժիշտ եմ, հատուկ երգրեցի և նվիրեցի Լիլիթին, բայց այնպես ստացվեց, որ իրենք էլ երկու հարցներով էին երգ պատրաստել և նույն մարդու մոտ, իսկապես անակնկալ էր ինձ համար։ Իսկ ինչպես եք դիմում Արամին և Լիլիթին, արդեն հաղթահարել եք այդ կարևոր սահմանը։ Անրին ասում է, Արամ են ասում, Արամ ապեր, ուզում եմ, պապա ասեն։ Արամն ասում է, Անրին դուր չի գալիս, բայց դեռ այդպես են դիմում։ Իմ ծննդյան տարեդարձին տորթ էին նվիրել, որի վրա գրված էր պապ ջան։ Արամ Էլիքյանը նաև պատմում է իր կնոջ և իրենց ծանոթության մասին։ Ուսանողական տարիներին մտերիմներից հետ հանգստանում էր Աղկաձորում։ Մի օր երեկոյան ընկերներիցս մի քանիսը կողպվել էին 4-րդ հարկում գտնվող իրենց սենյակում և չէին կարողանում դուրս գալ։ Որոշեցի օգնել և հարևան սենյակի պատշգամբից փորձեցի անցնել նրանց սենյակ։ Արդեն ոտքս անցկացնում է իրենց սենյակ, երբ զգացի, որ ընկնում եմ։ Աչքերս բացեցի, բոլորը գորգորում էին։ Պառկած էի արյունոտ ձյան մեջ, հասկացա, որ ընկել եմ։ Անկեղծ մտածում էի վերջ, միայն զգացի, որ մեկը պինդ գրկեց գլուխս։ Ձայնից ճանաչեցի, դա իմ մտերիմներից Լիլիթն էր, նա վախեցած ձայնով կրկնում էր, ինչ անեմ, ինչ անեմ։ Ես հազիվ կարողացա պատասխանել, խնդրում եմ թող գլուխս, այդ գիշեր կյանքս ամբողջովին փոխվեց, մահվան այդ հանդիպումը ինձ տվեց նրան, ամիսներ անց մենք արդեն միասին էինք, չգիտեմ թե ինչպես ստացվեց, բայց գլուխս կորցրել էի։ Փոքր տարիքում միշտ լավ նվերներ էի ստանում ձմեռ պապիկից։ Ամեն անգամ, երբ բացում էի նվերը, դառնում էի ամենաերջանիկ երեխան։ Այդ օրը երկնային հորից ստացա ամենակարծր նվերը Լիլիթին։ Նա է իմ անսպառ երջանկության բանալին,